Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Բարձրացնենք մեկ ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի Եվանժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է Արմինե Ադիբեկյանը, բարձրացնիկին Ադիբեկյան, շնորակալ եմ հրավեր ընդունելու համար, արդեն 4 օր է մեծ աղմուկ է բարձրացել, այլևս սկսել են առանց որևէ պայքարի, առանց որևէ կրակոցի ուղակի երկիրը հանձնել, այսօր արդեն 5-րդ օրն է, տեղ գյուղի հատված են մտել, բավականին առաջ են եկել, 100-ից 200 հեկտար հողատարածքի մասին է խոսքը, 5 կիլոմետրի մասին է խոսքը առաջ են գալիս, փաստորեն այս տական վիժվածքածնունդը այլ ճանապարհ է, այլ գործելա ոչ է որդեգրել, այն է որևէ դիմադրություն ցույց չտալ եւ հանձնել հայրենիքը, Հայաստանի Հանրապետության տարածք է թշնամին մխրճվել, այս հատուկ են տականքների համար, լավ եմ անում, ամենուր կրկնելու եմ, այդ տականքներ, որ ասում էիք Արցախը տանք հանգիստ ապրենք, չէ, կար մի ամբողջ բանակ կար, Արցախը տալիս ենք հանգիստ ենք ապրում, հիմա տենց հանգիստ ձևով եկել են և տանում են, հիմա արդեն գյուղացիները ընդեղ գոռում են, եկել են հասել են մեր աղջիկներին, մեր կանանց են տանելու, ես հիմա սա կցուցադրեմ, մյուսներն ասում են, թե ոնց են իրենց մշակովի բերի արոտավայրերը, ուղակի այսպես գալիս և վերցնում հանձնում են, այս մարդները այստեղ նստած, այսպես ասած ձևը գտել է և զուգահեռ մյուս այսպես այս վատ բառերը գալիս հազիվ եմ ինձ զսպում, մյուս այլանդակությունը խոսում է դավաճանության մասին, դասարակության մասին, մենք հիմա դրան առանձին կանդրադառնանք, բայց թերևս առաջին հերթին հայրենիքը հանձնելու, հողերը հանձնելու մասին է խոսքը, ես ձեր թույլտվությամբ տիկին Ադիբեկյան 2-2 րոպե ցուցադրեմ, ի պատիվ Անի Գևորքյանի ինքը այդտեղ էր, ասեմ, որ ճանապարհները մարախող սառնամանիք, բայց մենք ունենք այսպես մի քանի գործընկերներ, որ տեղում են, ես այսօր խնդրեցի, որ մենք կարող ենք ցուցադրել, համաձայնեցին, ես ուզում եմ ցուցադրել, դուք տեսնեք, թե ինչ է կատարվում այդտեղ. Կարգի կրիստալային, ամուր ջուր, պատմական աղբյուրից. Կասեք ձեր հողատարածք կոնկրետ որտեղ է, ինչքան հողատարածք է։ Հեկտար ու կես հողատարածք իմնա, որը հեկտար ու կես էլ առել էի մեր ընկերներից, չեր մշակում, ես եմ մշակելու, սեղել ահագին տարի է, հիմա այստեղից երևում է, այ էնա փորքի ավտոմաների այդտեղից ներքև, Ես ապակում եմ որ եկել եք ժողովուրդ հասնեն այդտեղ, ես այս ամեն կառավարությունը, ես հասցեն ենք, ուր գնա մարդիկ, ուր գնան հիմա, անասնապահությունը եսա, ես զորում էր վերանասունները, ես զորում էին փողում, որտեղ գան, թուրքը վերև կանգնած, չոբանը ոնց գնան դանասուն պահի, ինչ ասեմ, ես կարում եմ իմանամ, թե ոնց է դառնալու այս գյուղի վիճակը, ապրելակերպը, ոնց է ինելու սրա, հիմա ձեզ հարց տվեք, ղեկավարություն, Փաշինյան, ես քեզ ամեն ինչն էլ ասում եմ, արի տես, արի տես, ռեկլամ ես անում քեզ, արի մի հատնա իստե, ընտրության վաղտը գրեն ապագա կա, արի տես ապագա որն է, էնա, էնա թուրքերը մտար դաշտին եչ մեր. Այս սիրելի գյումրեցիներ, բա։ Ինչ ասեք, չեմ մարում, եսատս եթե թուլ տան ամբողջ գյուղը կհավաքվի իստե, թուլ չեն տամ, էնա մեր Ածնա, թե ոստիկանությունն է, կանգնած թույլ չեն տամ ժողովրդը մտնեն ստե, որ թույլ չեք տամ, դե վերև են քինելու ուրեմս, վերև հոբարձրանան ժողովրդը, ստա ապրելի միջոց չկա, ոչ թե մեկի մեջ սարսափկական վախ կա, չէ, ուղակի ապրելի սա ցեղասպանություն է, ուրիշ ոչ մի բան, սա իրաց ցեղասպանությունն է ձեր թույլտվությամբ, ես մի կտոր եմ, հա, ներկայացնենք, էլի պիտի պապերն էլ են այդ հողերը մշակալ, մեր պապերն է մքել ու պիտի մեր թողերը մշակալ։ Ակամ, նսի, է որ ասեն գինանց նարը։ Մեր տեղ գյուղի հողերն է, մեր տեղ գյուղը հողերն է, թող այդ կառավարությունը պյանը չպան չանեն, չաղավաղ են, թող չսպոտեցնեն ժողովրդին, տահալա մեր վեղերն է, 62 հեկտար մենակ մի կտորն է, սև քրծկոսվով այդ դաշտամեջն է, դաշտյան սև քրծակ, 62 հեկտար մենակ տայա,
U turkë vor ekel amazne poshchile. Nikol Pashinyan vor asma taraskayin korosh chek unetsal ka vor asma dirkayin korosh chek unetsal. Iharke dirk chila mezende. Anteral. Gone mer zhogorti voste bana ktnei mer gyugats ter gyugatsin namar zhogorti. Tagamar zhogort hero zhogort elal. Patmutsyan mech elal mi meter hog gortsrash chter gyugatsin. Բայց այդքան 150 հեկտար այդ արոտավարին էլ է գործել։ Որտեղ նայում ես այդ գյուլի եք մեկ ասում էլի այդ բաղերի ջերը։ Թուրքի դրոշն է երևում։ Թո գոնե հիմա ասենք պիտեն տալ, ես ես կան ժողորդ հավաքվել են, մզի որ չպետ, պկիկները զի որ են։ Մանքը գնակ նախորդ տանեին այդ լապատքով մեկ կքանդեիք այդ տղրամատը, մեկ կկանդեիք դուք չերկյամ։ Այսինքը դուք կասկածներ ունեք, որ միտումնավոր են էլ պետ։ Որ պայմանավորված են լաց, ավոր տանամ, ես ապացուշներ ունեմ։ Ապացուշներ ունեմ։ Եթե միտումնավոր չի լախ, ինչիս պար առաջացականը, մեր սեփական հողնա տա։ Նախորդ մենք գնայինք կանեիք, մեր բանակը որ չպեր, մեզ նախորդ ասել, կգնայինք լապատքով պոս կանդեիք ու մտեիք։ Հիմա կանգնել են, թեև չեն խանգարում այսպես ինժիներական աշխատանքներին թշնամու, բայց այնուամենայնիվ կանգնել էին։ Աշխատանք կատարեք, մենակ 62 հեկտար այդ տարածքնակորան, մի 100 հեկտար այն կողմը, բացի այդ ծորերի արոտավայրերը, էլ ինչ ինժիներական աշխատանք կատարեք։ Թշնամին է կատար, թշնամին է կատար։ Հինա, սովորական սեփական աշխատ, առանց հեռադիտակ երևում, նայ։ Հինա, նայ։ Փաշինյանն ասում է ոչ մի բլոկբասթեր ես։ Խնդրեմ։ Խնդրեմ, ինչի մեջ ենք մենք։ Օֆ, ուրեմն ամենակարևորը եւ առաջինը ինչ ուզում եմ նշեմ, որ տեղի է ունենում այն, ինչի մասին մենք խոսում էինք 2018 թվականից ի վեր, որ այս թափառական քաղցկեղաբջիջները ոչ միայն Արցախն են պատրաստում հանձնել, այլ Հայաստանը։ Դրա վառապացույցները կարող եք տեսնել մեր նախկինում տված հարցազրույցները եւ գրառումները։ Այսինքն դա ակնհայտ էր դեռ մինչեւ պատերազմ։ Դա առաջինը։ Երկրորդը 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Նիկոլ Փաշինյանը առանց գրակոցի եւ առանց դիմադրության հանձնել է, հիշեցնեմ, Իշխանասարը, Ջերմուկը, Շուրնուխը, Դավիթ Բեկը, Հայաստանի Հանրապետությունից, ինչի մասին ապաստա։ Ճակատենը, ամբողջ տարածքները առանց որևիցե դիմադրության հանձնել է եւ այս դրամաբանության մեջ տեղը բացառություն չի։ Հիմա ինչ վերաբերվում է հետևանքներին, ես ուզում եմ նշեմ, որ 2020 թվականի 44-օրյայից հետո Նիկոլ Փաշինյանը նվիրել է թշնամուն ոչ միայն տարածքներ, ոչ միայն հայրենիք, ոչ միայն բան, եթե նրանք խոսում են պրագմատիզմի եւ տնտեսության տեսանկյունից, ապա ես խոսեմ կրկին այդ պարադիգմայով, նրանք նվիրել են թշնամուն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հացի, հացահատիկի 75%, այսինքն այդ տարածքներում աճեցվում էր Հայաստանի սննդամթերքի հացի 75%-ը։ Եթե ինչ-որ մեկը գարնանը կամ աշնանը Արցախ այցելել է, տեսել է տեղ գյուղով անցնելով անծայրածիր հացի դաշտերն էր։ Հիմա դա էլ չկա, այսինքն 75%-ին գումարում ենք այն հացահատիկը, որը մենք արդեն չենք ստանա տեղ գյուղի տարածքից, այսինքն մենք մատնված ենք ոչ միայն տարածքային, մարդկային կորուստները, այլ նաև մենք մատնված ենք սովի, որովհետև Հայաստանը այդքան փող չունի, որ նստի սննդի իմպորտի վրա։ Իսկեն դա ալուրն է, դա հացն է, դա ձեր երեխեքի տորթու էկլերներն են, հասկանում եք, չէ՞, ինչ բանը հացահատիկը։ Ամեն ինչը Փաշինյանը նվիրեց թշնամուն, առանց որևիցե կրակելու։ Ինչ վերաբերվում է ապագան, ես իհարկե շատ կուզենայի խոսեի այդ գյուղի բնակիչների հետ, հարցնելով, ու մեկ ձեն տվել 18-ին, 21-ին, ու գրեթե վստահ եմ, որ այդքան լավ հիշում է ապագակայի մասին, որ ձեն են տվել Նիկոլին, ու հիմա նրանք մատնել են իրենց հայրենիքից զրկվելու եւ իրանց այդ եկամուտի աղբյուրից, այլ նաեւ մեզ բոլորիս, եւ մենք բոլորս եւ իրանք առաջի հերթին ստանում են այն պատասխանը, ինչի
օգտին իրանք քվեարկել են 18 եւ 21 թվականներին։ Դրա մասին էլ մենք ասել ենք բազմիցս, զգուշացրել ենք, համոզել ենք, հորդորել ենք, մեզ լսող չկար։ Հիմա այդ ապագան եկել է, վայելեք այդ ապագան, սա էիք ընտրել, դե վայելեք։ Ու տեղ գյուղից պետք չի բանաներ, հելեք եկեք Երևան։ Երևանցիները իրենց կոտորել են, իրանք էլ ունեն Երևան։ Երևանցիները կոտորել են Երևանի Երևանական ամենակա ասենք։ Ես Երևանի պատվին կարամ ասեմ, որ Երևանի 70%-ը Նիկոլի դեմա քվեարկել։ Ամենդեպս պիտի Երևանցինը գիտակցի, այնտեղ որ հողացած վաղը բոլոր ոքի տանկն ու բանը, այստեղ բոլոր հանձնած տարածքների բնակչությունը համարյա կեսից ավելը, 60% եւ ավելը քվեարկել են Նիկոլի օկտին։ Դուք եք իրան այդ հնարավորությունը եւ այդ իրավունքը տվել։ Դե հիմա եկեք, կանգնեք կառավարության շենքի դիմացը եւ պահանջեք Նիկոլին, թող գա ձեզ պատասխան տա։ Ինչին է ձեր վստահության հետ։ Կամ չգիտեմ, կամ ճանապարհները փակեք, կամ վերկացեք, եկեք, բայց ճանապարհը այս տեղական ամեն մեկի եկեք տեղային չանենք, էլի դուք ձեր դարդը լացեք։ Այսինքն Երևանի պատգամավորները պետքա գան ձեզ հարցնեն, ինչ վիճակում եք, դուք հեռախոսի վրա ձեր զայրույթը հայտնենք ու վսյո, չէ տենց չի։ 18-ին եկեք հասակ, չէ՞ Երևան Սերժեիկ մերժում։ Դե հիմա եկեք ձեր ընտրյալին, ստեղից ռադար եք։ Որտեւ ձեր քվեի շնորհիվ ենք մենք այսօր այսօրին։ Ու յուրաքանչյուր մարդ, ով որ այսօր Նիկոլի դեմա, թող մի հատ հետ նայ հիշի ու մա ձեն տվել 18-ին եւ 21-ին։ Եվ հիմա ինչ է անում։ Եվ ինչ է պատրաստ անել, որ այս մղձավանջից մենք դուրս գանք։ Բանը խոսում է Վարդան Պետրոսյանի տղանի դեպի հարցազրույց է տվել Հայկա, ես նրանը։ Հայկ Պետրոսյանը դա սխալ է, ես էլ եմ գնացել, բայց սխալ է ասել, որ 5000-ի մահվան համար մենք ենք մեղավոր, որ մենք գնացել պաշտպանել ենք, բա ո՞վ է մեղավոր։ Բաբա մեղավոր։ Բա դու գոնե այնքան բարոյականություն ունեցի, այնքան անբարոյական երիտասարդ, այնքան անբարոյական չի կարող լինել։ Բարոյականություն կամ այն մի բանը, եսի միջի գլուխը, գլուխը որ այնքան թափարումա, տանի տայ թաթայա, չգիտեմ ինձ զիբիլա, հերսում մերս այդքան երջանիկ չեն եղել։ Բա հիմա խոսեք։ Բա մի հատ 15 երեխա տարան վառեցին։ Հայ ջան, բա մի հատ ձայն անի, թաթա, բա մի հատ ձայն անի։ Տարան կանանց մասնատեցին է, բա մի հատ ձայն անեք։ Հեկտարներով Հայաստանի Հանրապետությունից տվել են հողերը, 150 հեկտար են օրնա տվել, կիլոմետրերով եկե, բա մի հատ ձայն անի, տղա ջան, ինչ դիտ ինչ սուտի դեկորատիվ գյադա եք, գյադա ես դու։ Էն էլ մետ պարրաված, մի պարրաված գյադա է թաթանա։ Իրա դանդալոշ գլուխը թափարելով։ Հիմա ձեր ենք դտեսա մենք մեղավոր չենք։ Իհարկե մեղավոր չենք։ Իհարկե մեղավոր չենք։ Մենք ենք մեղավոր, որ ես արդեն 5 տարիա պատե-պատ ենք մեզ տարիս։ Հա։ Ուզում ենք կանխենք այս ամեն ինչը, դուք ցենց սպիտակ շապիկով կանգնած տիպը մենք մեղավոր չենք։ Եվ ես մեղավոր ես այդ բրետան մեղավոր։ Դուրը այն ժամանակ էկողին կասենք, մենք մեղավոր չենք։ Ձեր մեր ծնողների երջանիկ են, դե գնացեք վայելեք։ Ինձ որ տեղ գյուղի իրադարձությունները լրիվ համահունջ են նրան, ինչ սկսվել է 18 թվականին, եւ համահունջ են նրան, թե դուք ինչ եք ընտրել ձեզ համար որպես ապագա։ Որոնք զգուշացնում ենք, չէիք լսում, չէ՞, ձեզ թղմեր փողի կռիվա, լափամանի կռիվա, աթորա կռիվա, դե վայելեք։ Իսկ ճշնամին գալու է, ձեզ թվում է ինքը տեղով եզրափակվելու է։